Այսօր առավոտյան դրությամբ, այսինքն 3 կատարված փորձանմուշների արդյունքում ունենք մի փոքր մեծ թիվ, 92 դրական դեպք, սակայն որոնց գերակշիռ մեծամասնությունը ի սկզբանե կասկածելի գոտում է գտնվել, օրինակ կարանտինում, մեր հսկողության տակ կամ եղել են շփման զոնայում ի սկզբանե հաստատված պացիենտների։ Իհարկե կան նաև նոր դեպքեր, հատկապես Բերովի տարբեր երկրներից, թե ցամաքային ճանապարհով, թե օթային, դրանց բոլորի շփման շրջանակը հիմա պարզվում է, և որպեսզի շարունակենք այն բոլոր գործողությունները, որ մինչև հիմա արել ենք, այսինքն հաստատված դեպքերի հայտնի կոնտակտների մեկուսացում։ Եվ այդ կապակցությամբ ուզում եմ նաև տեղեկացնել, որ այս պահի դրությամբ մենք ունենք արդեն 16 հաստատություն, որտեղ որ պահվում են մեր թե դրական, բայց թեթև ձևերով պացիենտները, և թե այն քաղաքացիները, որոնք որ շփվել են հաստատված կոնտակտների հետ։ Ինչպես նաև ուզում եմ տեղեկացնել, որ այս պահի դրությամբ Հայաստանում արդեն 9 բժշկական կազմակերպություն զբաղվում են գրեթե միայն կորոնավիրուսի պացիենտների բուժումով, ու եթե թույլ կտաք, դրանք թվեն, որպեսզի պարզ լինի այն ծավալը գործողությունների, որոնք որ հիմա իրականացվում են։ Դա Նորքի ինֆեկցիոն հիվանդանոցն է, Օրթոպեդիայի ինստիտուտը Նորք Մարաշի, ոստիկանության հոսպիտալը, Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոնի ծննդատան մասնաշենքը, որը էլի ամբողջությամբ վերապրոֆիլավորվել է այս գործի համար, Արտաշատի բժշկական կենտրոնը, Գյումրու և Վանաձորի ինֆեկցիոն հիվանդանոցները, Կապանի բժշկական կենտրոնի առանձին մասնաշենք։ Սակայն հաշվի առնելով նաև թվերի մեծացումը, մենք որոշում ենք կայացրել, որ մեր Հայաստանի Հանրապետության ամենամեծ բժշկական կենտրոնը, մեր նախարարության ենթակայության, նույնպես պետք է զբաղվի այս խնդրով, դա Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնն է, որը այսօրվա ընթացքում ամբողջությամբ կդատարկվի և կծավալվի միայն որպես կորոնավիրուսի դեմ պայքարի հիվանդանոց, ունենալով ամենամեծ մահճակալային ֆոնդը։ Այնտեղից ռեանիմացիոն պացիենտները կտեղափոխվեն այլ բժշկական կենտրոններ, որպեսզի նրանց կյանքին վտանգ չսպառնա, և մենք կսկսենք ընդունելությունը այնտեղ։ Դա մեզ թույլ կտա դեռ երկար, չեմ ուզում կոնկրետ օրեր նշել, բայց դեռ երկար ժամանակ ունենալ բավարար մահճակալային ֆոնդ, որպեսզի բոլոր պացիենտները հոսպիտալացվեն, հատկապես դրանք, ովքեր ունեն բժշկական օգնության կարիք, իսկ թեթև ձևերը շարունակեն մեկուսացվել այլ վայրերում, հյուրանոցներում, ինչպես արդեն որոշել էինք մոտ մեկ շաբաթ առաջ։ Շնորհակալություն։